Ենթադրենք դու խնայում ես մի մեծ նպատակի համար, օրինակ մեքենա գնելու, կրթություն ստանալու կամ բնակարան գնելու համար։ Դե դու գիտես քո նպատակները։ Պլանավորման ընթացքում դու անհանգստանում ես գների տատանման մասին։ Քեզ սկսում է հուզել, գները կաճեն, կնվազեն, թե քիչ թե շատ կայուն կլինեն, ու խնայածդ գումարը կբավարարի ապագայում գնում կատարելու համար։ Ահա թե ինչպես է առնչվում գների կայունությունը քո ամենօրյա կյանքին ու ֆինանսական որոշումներին։ Գների կայունությունը թույլ է տալիս քեզ վստահ լինել, որ այդ պլանները հնարավոր կլինեն իրագործել։ Եթե գները կայուն են, դու ստիպված շտապ վարկ չես վերցնում, գնաճից վախենալով արագ ինչ-որ բան չես գնում, կամ էլ չես սպասում ու հետաձգում գնումդ այն հույսով, որ գները կիջնեն։ Սա հենց այն է, ինչ գների կայունությունը տալիս է քեզ, հանգիստ խղճով պլանավորելու ու քո գնումները իրականացնելու հնարավորություն։ Եթե խոսենք խնայողություններից, ապա գների կայունությունը թույլ է տալիս վստահ լինել, որ քո կուտակած գումարը ժամանակի ընթացքում չի կորցնի իր արժեքը։ Օրինակ, դնում ես ավանդ 8%-ով, իսկ այդ տարվա գնաճը կազմում է 3%։ Ստացվում է, որ քո խնայողություններն իրականում տարվա վերջին աճում են ընդամենը 5%-ով, քանզի գնաճը մի քիչ ուտում է քո փողը։ Իսկ եթե ենթադրենք, որ դու ունես վարկ, որի տոկոսադրույքը 12% է, ապա 3% գնաճի պարագայում քո վարկային իրական բեռը կլինի 9%։ Էլ չասեմ, որ բարձր գնաճի դեպքում վարկ տրամադրողը կարող է տոկոսներն էլ բարձրացնել, իսկ կայուն գների դեպքում վարկ վերցնելը դառնում է ավելի կանխատեսելի, քանի որ դու վստահ ես, որ ոչ մի անսպասելի գնաճ չի խաթարի քո վճարումները եւ ֆինանսական պլանները։ Կենտրոնական բանկը ապահովում է գների կայունությունը, որ դու վստահ ապրես ու խնայես առանց ֆինանսական սթրեսի։ Ոլորտի փորձագետներն ամեն օր մշակում եւ իրականացնում են հատուկ քաղաքականություններ, որ դու հանգիստ պլանավորես ֆինանսներդ։ Վերաբերվիր գների կայունությանը որպես կայունության եւ անվտանգության բաղադրիչի, եղիր բարեկեցիկ։